Այսօր իմ տաղավարի հյուրը սիրված երգչուհի Ռուզան Ավետիքյանն է։ Ես իրավունք չունեմ ինչ-որ մեկին ներել չներելու։ Ես ուղղակի լուռ հեռանում եմ։ Ինչպես Հայրիկ Մուրադյանը նկատեց Ռուզան Ավետիքյանին։ Հայրիկ Մուրադյանը եղել է իմ հայրական տան աշխատողներից մեկը։ Եվ ինչպես սկսվեց Ռուզան Ավետիքյանի կարիերան։ Բարձրացավ բեմ, եկել է ձեռքերս ա բռնել վարպետ ու ձեռքերս ա պաչիկանում։ Ռուզանի կյանքում էլ շատ են եղել դժվարություններ։ Բոլոր դժվարությունները հաղթահարել եմ միշտ ընտանիքիս ներկայությամբ։ Կարոտ, որն ունի իր հստակ անունը, որն է Ռուզան Ավետիքյանի կարոտի անունը։ Իմ կարոտը ունի մի անուն։ Եվ այդ անունը Մհեր։ Եղել են դավաճանություններ ու թիկունքից հարվածներ։ Եթե տարիներ հետո անգամ կհանդիպեմ այդ մարդուն, բարևն Աստծունն է, ես ուղղակի կբարևեմ, կանցնեմ։ Ո՞վ է Ռուզան Ավետիքյանի նամակի հեղինակը։ Դուք վերջնականապես որոշել եք այսօր ինձ լացակումած տուն ճանապարհել։ Խոստովանություն, ուրբաթ օրը, 22:30-ին։